Եթե այսքան տարիների ու տեղի ունեցած դեպքերից հետո դեռ կարծում եք, որ խնդիրը միայն կառավարությունն է կամ առավել ևս մեկ խրտվիլակ դավաճանը, և որ այդ դուրս պրծուկին կեղծ ընտրությունների միջոցով կարող ենք հեռացնել կամ նույնիսկ նրա հեռացմամբ ամեն ինչ կլուծվի ու ամեն ինչ լավ կլինի, ապա շարունակվելու եք խաբել ու հիասթափվել։ Պատճառը պարզ է, մինչև հիմա չեք հասկացել, որ խնդիրը համակարգային է և ոչ միայն անձնական կամ կուսակցական։ Չեք ցանկանում ընդունել այն դառը իրականությունը, թե որքան լուրջ ու օրհասական է մեր իրավիճակը։ Կներեք, բայց պարբերաբար կրկնելու եմ այս պարզ ճշմարտությունը, որը մեր անկախ քաղաքական շարժման հստակ դիրքորոշումն է։ Բոլոր կուսակցությունները ծախված ու դավաճանական են, բոլոր ընտրությունները կեղծիք, իսկ այս ամբողջ նեոբոլշևիկյան համակարգը մինչև հիմքը փտած ու հակահայկական է։ Սթափվել է պետք։ Հայ ազգային հեղափոխությունը մեր միակ լուծումը։